Կարծում հայկական ֆուտբոլում կոռուպցիա կա թե ոչ։ Կոռուպցիա, այո, կլինի։ Իմ կարծիքով նաեւ սպորտաձև։ Իմ կարծիքով կա։ Չէ, իմ կարծիքով ոչ։ Ինձ թվում է, այո։ Ինձ թվում է կա։ Չգիտեմ ճիշտ ասած, չեմ կարող պատասխանել։ Լեհաստանում տարիներ առաջ բացահայտվել էր կոռուպցիոն սկանդալ, երբ մշակված կոռուպցիոն սխեմաների միջոցով վճռվում էր ֆուտբոլային խաղի ելքերը։ Ինչ եք կարծում, նման սցենար հնարավոր է մեր երկրում։ Իրականում Հայաստանում ամեն ինչ հնարավոր է, եթե ինքը կապված է կոռուպցիայի հետ, նենց որ չեմ բացառում այդ հանգամանքը։ Այսպես չեմ կարող ասել, բայց դե որոշ մարդիկ կկառավարեն։ Իսկ սպորտը բիզնես է։ Իսկ բիզնեսը միշտ էլ կառավարում են։ Իհարկե, դա ամենտեղ կա։ Ինչ նշանակ։ Չեմ կարող կոնկրետ ասեմ, բայց երևի կա տենց բան։ Իմ կարծիքով ոչ։ Չեմ կարող ասեմ, ինչ որ մեկը կառավարի, բայց կարան մարդիկ լինեն, որ փորձեն կառավարան, չգիտեմ։ Ֆուտբոլն էս բանը պետք է ֆուտբոլը զբաղեն պրոֆեսիոնալները, ովքեր ֆուտբոլից գաղափարն են։ Հայաստանում սպորտային խաղերի մասնակիցներին ու կազմակերպիչներին կաշառելը քրեականացված է։ Արդյոք երբևէ լսել եք, որ նման հոդվածով որևէ մեկը դատապարտվի։ Իրականում ոչ, որովհետև բացարձակ հետաքրքրված չեմ։ Նա անկեղծ ասած Հայաստանի այստեղ տենց բան ես հենց չեմ լսել։ Ոչ։ Անում եմ, բայց տենց չեմ բարձրաձայնում։ Լսել եմ դրա մասին, բայց դեպքի մասին չեմ լսել, բայց լսել եմ, որ տենց բան կա։ Հայաստանում իմանալով ոչ, այդպիսի դեպք չի եղել։ Չի եղել։ Դա չեմ լսել։ Ինչպես անել, որ հայկական ֆուտբոլը զերծ մնա կոռուպցիայից։ Կոռուպցիան հիմա ոչ միայն սպորտում, այլև առհասարակ հայաստանյան իրականության մեջ պետք է բացառել։ Ու չգիտեմ, իրականում դեռ չեմ պատկերացնում, որովհետև ինձ թվում է շատ խորքային արմատներ է գցել Հայաստանում։ Դա շատ մեծ խնդիր է, շատ մեծ խնդիր, գրեթե անհնար։ Այդ արդեն արդարության հետ է կապված, ինձ թվում է, մարդ պիտի արդար լինի։ Ֆուտբոլը շատ մանր օղակ է, էլի պետք է մի քիչ ավելի բարձր օղակներից սկսել, որ ֆուտբոլն էլ ինքնըստինքյան կլուծվի այդ հարցը, էլի։ Պետք է մարդկանց մեջ խոսե իրենց ինքնասիրությունը, ազգի հետ կապված ընթացի առաջին ինքնասիրությունը։